Պարս Սեթրակյան, ձեր տղայի առաջին քայլը որն է լինել, որպես ավականի Երևանի համար? Ես չգիտեմ, կամ կլինի, կամ չլինի. Ավականին լա չի հրատարակել այս կարծիքի ասեք լա որպես Երևանցի, բնիկ Երևանցի, ինչ կուզենայիք փոխել Երևանում, ո՞ կամ կա ինչ-որ բան փոխելու ձերանին ասեք եւը միշտ փոխելու բան լինում է բռնած քաղաքապետից ասենք Մաշտոնյաներից ինչ-որ ես միշտ փոխելու բան լինում է Իսկ տեսքի հետ կապված բանը տեսքը բնիկ է Բայց Սեթրակյան, եթե դուք լինեիք քաղաքապետ, էլ ինչ կփոխեիք Ես չեմ լինի Ասենք թե Բարևեր եմ ես բոլորին Ես ասում եմ